2012 թվականին փետրվարին կառավարության կողմից ընդունված որոշման համաձայն նոտարական գրասենյակները Հայաստանի Հանրապետությունում կարող են իրականացնել անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի սպասարկման գրասենյակի գործառույթներ, մասնավորապես գործարքից ծագող իրավունքների պետական գրանցում, տեղեկատվության ստացում, որը ավելի է հեշտացնում քաղաքացիների համար իրենց գործարքների կատարման հետ կապված գործողություններ կատարելը և հնարավորություն է ընձեռնում նոտարական գրասենյակ դիմելով մեկ պատուհանի սկզբունքի հիման վրա կատարել բոլոր գործողությունները։ Մասնավորապես քաղաքացին կարող է դիմել նոտարին առանց կադաստրի սպասարկման գրասենյակ այցելելու, և նոտարը կարող է կադաստրից տեղեկատվություն ստանալ իրավունքների սահմանափակումների վերաբերյալ, գույքի նկատմամբ, այսինքն միասնական տեղեկանքը, կատարել գործարքը, դրանից հետո քաղաքացու դիմումի համաձայն կատարել գործարքից ծագող իրավունքների պետական գրանցումը և տրամադրել սեփականության վկայականը։ Շատ հաճախ քաղաքացիները ժառանգության հետ կապված խնդիրներ են ունենում, մասնավորապես չգիտեմ, որ սահմանված է ժամկետ, որից եթե մահացավ անձը, ապա դրանից 6 ամիս անց միայն այդ շրջանակում, այդ ընթացքում նրանք կարող են դիմել նոտարին ու կատարել նոր ժառանգության գործարքները։ Խնդրում եմ մանրամասնել, ինչ խնդիրներ կան ու ինչ պետք է իմանան քաղաքացիները։ Այդ հարցը շատ արդիական է։ Քաղաքացիների մոտ Թյուրըմբռնում կա ժամկետների հետ կապված, ժառանգության ընդունման ժամկետի հետ կապված կոնկրետ։ Հանգուցյալի մահից հետո 6 ամսվա ընթացքում, կոնկրետ նշեմ 6 ամսվա ընթացքում, ոչ թե 6 ամիսը անց, քաղաքացին ժառանգը պետք է դիմի նոտարին և ներկայացնի ժառանգության ընդունման դիմում։ Քաղաքացիները շատ հաճախ խախտում են այդ կանոնը, օրենքով սահմանված կարգը, և նոտարին դիմում են ժառանգության բացման օրվանից 6 ամիսը լրանալուց հետո, որ իրենց համար արդեն խնդիրներ է առաջացնում ժառանգությունը ձևակերպելու համար։ Եվ դրանով շատ կարևորում են հասարակությանը տեղյակ պահել, նորից ևս մեկ անգամ զգուշացնել, որ հանգուցյալի մահից հետո պետք է մինչև 6 ամիսը լրանալը դիմեն ժառանգության բացման վայրի նոտարին։ Շնորհակալ եմ։